Turk լրագրողը դատապարտել է ադրբեջանցիների բարբարոսությունը Լեռնային Ղարաբաղում։ Slim KTM-ը գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Իսրայելում բնակվող ազգությամբ թուրք լրագրող Ուզայ Բուլութը Providence պարբերականում հրապարակել է հոդված, որտեղ մեղադրել է Ադրբեջանի իշխանություններին պատմությունը աղճատելու, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղում հայկական գրությունները ջնջելու համար։ Լրագրողը նշում է, որ ադրբեջանական իշխանությունները հայկական մշակույթի այդ թվում եկեղեցիների դեմ իրականացնում են վանդալիզմի քաղաքականություն, ինչը պարզապես անընդունելի է։ Թուրք լրագրողը նշում է, որ Ադրբեջանը նախկինում է Նախիջևանում վերացնում էր հայկական հետքը, եւ այդ առումով սա առաջին դեպքը չէ։ Հայկական հետքը Թուրքիայում վերացնելու մեջ նա նաեւ մեղադրել է Օսմանյան կառավարությանը, մասնավորապես անդրադառնալով 1913-ից 1914 թվականների իրադարձություններին։ Նա նշում է, որ այդ տարիներին Օսմանյան ղեկավարությունը վերացրել է ոչ միայն հայ այլև ասորիների եւ հույների թողած ժառանգությունն ու հետքը։ Նա նշում է, որ այդ տարիներին սեփականաշնորվեց վերոնշյալ ազգությունների գույքը, իսկ նրանց ունեցվածքը յուրացվեց։